1795-ից 96 թվականին կարճատև ռազմական գործողություններ են լինում, երբ փորձ է կատարվում հասնել մինչև Արևելյան Հայաստանի տարածք։ Ռուսական բանակը գեներալ Զուբովի հրամանատարությամբ հասնում է մինչև Գանձակ եւ այնտեղից պետք է շարժվեր Արցախ, սակայն տեղի է ունենում մի իրադարձություն, որը փոխում է դեպքերի ընթացքը։ Եկատերինան մահանում է եւ որդին Պավելը որոշում է չեղարկել այս գործողությունները։ 19-րդ դարի սկիզբը արդեն նշանավորվում է կոնկրետ գործողություններով։ Նախ 1801 թվականին Արևելյան Վրաստանը, տվյալ դեպքում Քարթլի Կախեթի թագավորությունը, փոխանցվում է ռուսական ենթակայության տակ եւ դրանից հետո արդեն Արևելյան Հայաստանի որոշ մասեր, որոնք մտնում էին այդ թագավորության կազմի մեջ, մասնավորապես Լոռիի զգալի մասը, Տավուշը, Ղազախի հարևան շրջանը, այս գոտիները, Ղազախ Շամշադին, հայտնվում են ռուսական կայսրության կազմում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։